Սուրբ մկրտությունը եկեղեցու սրբազան խորհուրդներից է, երբ Սուրբ Երրորդության անունով ջրի մեջ 3 անգամ մկղմամբ մարդ մաքրվում, ձերբազատվում է ադամական կամ սկզբնական մեղքից և մինչ այդ կործած բոլոր մեղքերից դառնալով քրիստոնյա, եկեղեցու անդամ, երկնավոր հոր որդեգիր, Քրիստոսին ժառանգակից և Սուրբ Հոգու տաճար։ Եկեղեցու վարդապետները Սուրբ Մկրտությունը անվանում են մուտքի խորհուրդ, որովհետև առանց մկրտվելու մարդ չի կարող մասնակցել եկեղեցու մյուս խորհուրդներին։ Սա հոգևոր կյանքի սկիզբն է, և մարդ սկսում է իր առաջին քայլերը կատարել իբրև քրիստոնյա։ Կարող ես լինել շնորհալի, առաքինի, ապրել իսկապես քրիստոնյավայել կյանքով, բայց եթե մկրտված չես, ապա քրիստոնյա չես։ Եվ մկրտությամբ ստացած այդ շնորհները մեզ կյանքում զորություն են տալիս և ուժ, որպեսզի մենք կարողանանք անշեղ ընթանալ այս կյանքում։ Երբ մենք ապրում ենք իսկապես քրիստոնյային վայել կյանքով, ապա այդ շնորհները բազմապատկվում են և մենք նաև դրանց քաղցր պտուղներն ենք կարողանում ճաշակել մեր կյանքում։ Սուրբ Մկրտությունը այն սահմանագիծն է, որը բաժանում է եկեղեցու մեջ եղողներին մյուսներից։ Անշուշտ մենք մեր մեղանչական բնության պատճառով մկրտությունից հետո էլ մեղքեր ենք գործում, բայց այս անգամ դրանցից ձերբազատվելու համար ոչ թե վերամկրտվում ենք, որը աններելի մեղք է, այլ ապաշխարության խորհրդի միջոցով, մեղքերի խոստովանությամբ, զղջմամբ և քահանայական օծում և ձեռնադրություն ստացած անձի կողմից մեղքերի թողություն ստանալու շնորհիվ և Սուրբ Հաղորդության ճաշակմամբ կրկին վերականգնվում ենք մկրտությամբ ստացած շնորհների մեջ։ Ուրեմն, մկրտության խորհուրդը եկեղեցուն անդամակցելու և քրիստոնյա դառնալու գլխավոր նախապայմանն է։ Այս պետք է հիշենք և մտապահենք և այս խորհրդին մոտենանք բարձր պատասխանատվությամբ և գիտակցությամբ։Մեր Տերն իր երկրային կյանքի ընթացքում հաստատեց Սուրբ Մկրտության և Սուրբ Հաղորդության խորհուրդները։ Քրիստոս հրաշափառ իր հարությունից հետո պատվիրեց իր աշակերտներին, որպեսզի գնան քարոզեն բոլոր ազգերին և մկրտեն նրանց Սուրբ Երրորդության անունով։ Ավետարանիչն ասում է. «Գնացեք, ուրեմն, քարոզեցեք բոլոր ազգերին, մկրտեցեք նրանց Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով»։ Տիրոջ այս խոսքերից հետո մկրտությունն այլևս խորհուրդ է բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են փրկվել և արժանանալ երկնքի արքայությանը։ Մեր Տերը նաև հավելեց, ով հավատա և մկրտվի, պիտի փրկվի, իսկ ով չհավատա, պիտի դատապարտվի։ Ուրեմն մկրտվում ենք, որովհետև հավատում ենք մեր Տիրոջը և ուզում ենք հավիտենական կյանքով ապրել։ Եվ ահա Տերունական այս պատվերի համաձայն Քրիստոսի եկեղեցին 2000 տարիներ շարունակ կատարում է այս խորհուրդը, որով մարդ անդամագրվում է եկեղեցուն և դառնում քրիստոնյա։ Սուրբ Մկրտությունն անվանում են նաև Վերստին ծնունդ։ Մարդ առաջին անգամ ծնվում է իր մարմնավոր ծնողներից, իսկ երկրորդ անգամ եկեղեցու Սուրբ ավազանից, ջրից և հոգուց։ Եթե առաջին ծննդյան ժամանակ մարդ ստանում է մեր նախահոր առաջին Ադամի պատկերը, ապա երկրորդ ծննդյան ժամանակ ծնվելով հոգևոր առումով եկեղեցու Սուրբ ավազանից, ջրից և հոգուց ստանում է երկրորդ Ադամի, Քրիստոսի պատկերը։ Վերստին ծննդյան անհրաժեշտությանն է անդրադառնում նաև Տեր Հիսուս Փարիսեցի Նիկոդեմոսի հետ զրուցելիս. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը ջրից և հոգուց չծնվի, չի կարող Աստծո արքայությունը մտնել, որովհետև մարմնից ծնվածը մարմին է, իսկ հոգուց ծնվածը հոգի»։
Իսկ Պողոս Արաքյալն այսպես է բացատրում հոգևոր ծնունդը. Մի ժամանակ մենք էլ անմիտ էինք, անհնազանդ, մոլորված, ծառայում էինք ցանկությունների եւ պես-պես անարակությունների, չարությամբ եւ նախանձով էինք ապրում, ատելի էինք եւ ատում էինք միմյանց։ Իսկ երբ մեր փրկիչ Աստծո խաղցրությունը եւ մարդասիրությունը հայտնվեց, ոչ այն արդարության գործերի համար, որ մենք արեցինք, այլ իր ողորմության համաձայն, փրկեց մեզ վերստին ծննդյան ավազանի միջոցով եւ նորոգությամբ Սուրբ Հոգու։ Վերստին ծննդյամբ, Սուրբ մկրտությամբ մարդ ուխտում է թողնել իր հին կյանքը եւ սկսել նորը Քրիստոսով, ուր անդադար պայքար է մեղքի դեմ հանուն երկնքի արքայության ժառանգման։ Այս ծննդյան հայրն Աստված է, մայրը եկեղեցին, իսկ արգանդը Սուրբ ավազանը եկեղեցու, որից երախան ծնվում է ջրից եւ հոգուց։ Ուրեմն զարդարված լինելով Սուրբ Հոգու շնորներով, արդեն նոր մկրտվածը, Քրիստոսի բանակի անդամը, ամեն ինչ անում է իր կյանքը այսուհետև արժևորելու հավիտենական արժեքներով, որովհետև այլևս նա պատկանում է Քրիստոսին։